ենթարկվել, ինչու էր ձեռնարկվել։ Ես միանգամից ասեմ, որ առավոտյան առաջին իսկ զանգը, քիչ այսպես բազմաթիվ զանգեր ենք ստացել, բայց առաջին զանգը որ վերցրեցի, քիչ ուշ էի սարթել նաև Տիգրան Գալստյանի ընտանիքից է, որ կուզարկություն է իրականացվում, հետո տեղեկացա, որ ոչ միայն Երևանում, այլև բազմաթիվ այլ վայրեր, մի խոսքով առաջին իսկ պատահած այսպես խնդրանքը իհարկե բավարարել եմ, հետո տեսա, որ շատ ավելի մեծ է խնդիրը, նշեմ, որ ներսում բազմաթիվ փաստաբաններ են, 5 իրավապաշտպաններից Սերգեյ Հարությունյան, Վահանը Հովանեսյան, Վարազդատը մեկ այլ տեղ է քննչական գործողության նույն վարույթի շրջանակներում, այլ փաստաբաններն են Հովանես Ներխուդոյան, որ ես նկատեցի, եւ բնականաբար բազմաթիվ ձերբակալվածներ, այդ թվում նաև Բագրատ Սրբազանն է եւ շատ մարդիկ իմ պաշտպանյալը իհարկե մի պաշտպանյալի մոտից եմ գալիս։ Մոտավոր թիվ չգիտեմ։ Ուրեմն մի քանի կարևոր բան եմ ուզում ասել։ Առաջինը, տեսեք ինչ շատ մեղմ եմ ասում, անարդար բան է տեղի ունենում։ Քննչականը վրա տալիս է ուրեմն վարույթի նյութեր, չենք էլ ծանոթացել դրանք, բայց վրա տալիս է վարույթի նյութեր։ Դրանք գտնվում են ուղիղ քննչական կոմիտեի հետ կապ չունեցող քաղաքական կառույցի, մասնավորապես Civic AM-ի հետ համագործակցության մեջ, մի բան նրանք են տալի, մի բան իրանք են տալի, այսինքն սա քաղաքական ուղիղ ուղղորդման մասին է վկայում, բայց մեզ պաշտպաններից արգելում են նախաքննական տվյալներ հրապարակել։ Սա ուղղակի խայտառակություն է։ Օրինակ ես հիմա չեմ կարող ասել, ըստ երևի թե քննչականի տրամաբանության, օրինակ, որ իմ պաշտպանյալի տնից օրինակ հայտնաբերված երեխայի սենյակից հայտնաբերված ինչ-որ մի առարկա, այն երեխայի խաղալիքն է եղել, իր երեխայի այսպես խաղասրահում են հայտնաբերել։ Ես չգիտեմ, եթե դա այս հրապարակեմ դրա վաղ մյուս օր ինձ պատասխանատվության ենթարկելու հարց կառաջացնեն, թե չէ, բայց իրանք կարող են ամբողջ նախաքննական տվյալները հանրությանը ներկայացնել, դրանով ձայնագրություններ, բացի ձայնագրություններից նաև ինչ-որ այսպես փաստական տվյալներ ըստ իրենց, որը որ մեղմ ասած չի համապատասխանում ոչ սահմանադրությանը, ոչ օրենքներին, ոչ միջազգային ստանդարտներին։ Մենք պետք է հավասար հնարավորություն ունենանք ոչ միայն դատարանում, այլև հանրության առջև ներկայացնելու այն տեղեկությունների կեղծ լինելի, եթե դրանք կեղծ են, որոնք որ ներկայացվելու են եւ օգտագործվելու են մեր վստահորդների դեմ։ Երկրորդը, իմ պաշտպանյալը կոնկրետ որևէ կերպ մեղադրանքը չի ընդունում, ոչ մի կերպ մեղադրանքը չի ընդունում։ Մեղադրանք է առաջադրվել, դրա մասին խոսել են արդեն, ինչ-որ ահաբեկչական բանի հետ կապված նախապատրաստություն, սահմանադրական կարգի հետ կապված, բոլորը նախապատրաստության մակարդակում իմ պաշտպանյալը կոնկրետ ես խոսում եմ ուրեմն Տիգրան Գալստյանի մասին, նա չի ընդունել, գիտեք չգիտեմ, նորից նույն բանը ասեմ, որտեղ վստահ եմ, որ շատերն են դրա մասին խոսել, սա ակնհայտ քաղաքական հետապնդման տարեր է պարունակում, ակնհայտ է ամեն ինչ, ես նաև հիշեցի, որ վաղը Ադրբեջանի զինված ուժերի օրն է, ինձ թվում է Նիկոլ Փաշինյանը նվեր է մատուցում նաև ադրբեջանցիներին, դրանով շնորհավորելով այն զինված ուժերի մի խոսքով հասկանալի է։ Իսկ միջնորդություններ խափանամիջոց կալանավորման վստահ ենք, որ լինելու են, բազմաթիվ են քաղաքացիները, մենք չգիտենք դատարանները, որոնք են լինելու, կարծում եք մեկից ավել դատարաններ են լինելու, դրա համար ճիշտ է, որ մի պաշտպանը մեկից ավել պաշտպանյալ չունենա, որտեղ միաժամանակ կարող է լինել, խնդիր կարող է առաջանալ։ Ուրեմն այս պահի դրությամբ այսքանը կարող եմ ասել, եթե լինեն լրացուցիչ տեղեկություններ, բնականաբար մենք կհայտնենք, ուրիշ ինչ կարող ենք ասել։ Տիգրան Գալստյանի այս նույն գործով է անցնում։ Այո, մեկ վարույթ է։ Ես չգիտեմ բոլորին նույն մեղադրանքն է առաջադրվում, թե չէ, բայց վարույթը նույնն է։ Ինչով է հայտնի Տիգրան Գալստյանը, ինչ բիզնեսով է զբաղվում, որովհետև նա հանրության համար կարծեք թե անծանոթ մարդ։ Գիտեք, ոչ միայն հանրության, այստեղ ձերբակալված են ոչ միայն հանրությանը հայտնի մարդիկ, այլև բազմաթիվ հանրությանը անհայտ մարդիկ։ Դա ես չեմ կարող թիվը ասել, բայց վստահ եմ, որ 10-ից ավել են։ Ամեն դեպքում են բանից հետո երբ առավոտից ես զանգեր ես ստանում, 10-ից ավել ես հաշվել եմ։ Պարոն Մելիքյան, 3 հեղաշրջման պլան, այսպես գնահատականը հնչեց, քրեական վարույթը ուղարկվեց ըստ էության քննչական կոմիտե, վարույթը նախաձեռնվեց, արդեն առավոտյան սկսվեց գործընթացը։ Կարող ենք ենթադրել ընդդիմության գրպանը պլան են գծել, հա, այսպես որակում ինչ է։ Ես կարծում եմ դա շատ ողջամիտ որակում է։ Ես շատ ողջամիտ եմ համարում, նորից ասեմ, այստեղ կան երկու կառույցներ, որոնք որ տեղեկություններ են տրամադրում հանրությանը, մեկը
պաշտոնապես քաղաքացիական պայմանագրի օրգան հանդիսացող, դա տերմին է, չէ՞, ժամանակ Pravda-ter թե կոմունիստական կուսակցության օրգաններ, հիմա այսպես CVKM-ը համարվում է քաղաքացիական պայմանագրի օրգանը, այդ ԶԼՄ-ի միջոցով տեղեկություններ են հրապարակում, հետո քննչականն է տեղեկություններ հրապարակում, բայց մեզ փաստորեն արգելել են։ Ես շատ կարևոր հանգամանք եմ ուզում նշել, որովհետև հաստատ լինելու են, եթե ոչ կեղծ, ապա մոլորեցնող տեղեկություններ հանրությանը, որպեսզի իրենց համար ավելի այսպես շահեկան ձևով տեղեկատվական դաշտը գնա։ Սա շատ կարևոր հարց է, ես նախապես եմ ուզում դրա մասին խոսեմ, ինձ նախազգուշացրել են, վստահ եմ մյուս բոլոր պաշտպաններին են նախազգուշացնելու, սա կարևորագույն խնդիր է նաև լրատվամիջոցների համար։ Եթե դուք չեք հրապարակելու նախաքննության տվյալներ, մի հրապարակեք եւ օքեյ, այդ դեպքում դեռ կարելի է մտածել ինչ որտեղ, որ արգելում են մեզ, բայց որ դուք արդեն հրապարակում եք, տվյալներ եք գցում ցանց, ինչպես կարող եք մեզ զրկել դրանց վերաբերյալ ողջամիտ պարզաբանումներ տալու հնարավորություն։ Այսինքն հնարավորություն չտալ ձեզ ընդհանրապես խոսել որևէ Դե անունը նախաքննական տվյալներ է, այո, սա առաջի անգամ չի որ օգտագործվում է, բայց այս անգամ շատ ավելի անարտար է, որովհետև նորից ասեմ, ի տարբերություն մեզ նրանք իրենց գործողությունները արդեն կատարում են։ Պարոն Մելիքյան, իսկ ձեզ հայտնի է քննչական կոմիտեի հրապարակած ձայնագրությունները, որտեղ ասում են երկու հոգու պատի տակ գյուլնում ես, մի 15 հոգել դնում ես բանտը, պրծավ գնաց, սաղ բնաջնջվում են, գնդակահարում ես, ընտանիքին էլ փոխհատուցում ես տալիս կյանքի համար, իրենք էլ ուրախ կլինեն։ Հետո խոսվում է նաև մի քանի հոգանոց խմբեր ձևավորելու մասին, գործողություններ անելու մասին եւ այնտեղ լսվում է Բագրատ arczepiskopos Գալստանյանի ձայնը, սա արդյոք խնդրահարույց չէ, դուք սա ինչպես եք մեկնաբանում։ Սկսենք դրանից, որ մենք այս պահին ունենք ընդամենը, ես նախ ծանոթ չեմ դրանց, ժամանակ չի եղել ծանոթանալ։ Երկրորդը, ես ձեզ հավատացնում եմ, որ օրական ես տասնյակ անգամներ եմ լսում խոսակցություններ մոտավորապես նույն բովանդակությամբ, որովհետև մարդիկ այսպես քաղաքական առումով իրենց փակուղու մեջ են պատկերացնում։ Ես չգիտեմ, ես կողմ չեմ որևէ բռնությանը եւ ես չգիտեմ այդ ինչ խոսակցություն է դա, ով է ասվել է, չի ասվել, իրականը կերպ։ Բայց գործի հետ է կապված, եթե դուք փաստաբանն եք, ինչպես կարող եք այս դրվագը աչքաթող անել։ Կրկնում եմ, մեզ զայնագրություններ չեն ներկայացվել, ես զայնագրությունները ուղղակի չէի հասցնի լսել, որտեղ քննչական գործողություններ էի, հիմա դուք ինչ որ մեջբերում եք անում։ Ես ոչ կոնտեքստը գիտեմ, ոչ գիտեմ ով է ասել, ինչ է ասել, բայց ես ասում եմ, որ ես հայտարարում եմ, որ շատ հաճախ եմ լսում նման խոսակցություններ։ Ես դրանք չեմ ողջունում, բայց շատ հաճախ եմ լսում խոսակցություններ նրա մասին, որ քանի որ իշխանությունները անընդհատ դիմում են ապօրինությունների, ուրեմն միգուցե ճիշտ ճանապարհը ավելի բռնի գործողություններն։ Ես հաճախ եմ այդպիսի բաներ լսում։ Նորից ասեմ, ես դրանք չեմ ողջունում։ Սրբազանից չէ, առհասարակ շատ տարբեր ես որպես հանրային կերպար մեկ էլ փողոցում ինձ մոտենում են, ես չգիտեմ այդ մարդիկ ուղարկված են, թե սովորական մարդիկ են, հավանաբար ուղարկված ոչ բոլորն են։ Եվ շատ հաճախ են ինձ նման բաներ ասում։ Ես ուզում եմ դա ասել, թող մեր քաղաքացիներն էլ տեսնեն, թե այդպիսի խոսակցություններ իրենց խոհանոցներում հաճախ են լինում, թե հաճախ չեն լինում, եւ այդ խոսակցությունները կարելի է դիտել որպես պլանավոր։ Ներողություն, պարոն Մելիքյան, քաղաքացին ասի, որը չգիտեմ, ինչ որ մի խնդրից է, մի պետական կառույցից դուրս է եկել եւ ասում է պետք է օրինակի համար ռումբ գցել սրա վրա, չէ՞, կարծում որ դա այլ բան է, բայց երբ քաղաքական ներողություն հարցս վերջացնեմ, քաղաքական process-ների մեջ գտնվող մարդն է ասում երկու հոգու գյուլես 15 հոգու էլ տանես բանտ բնաջնջես, չէ՞ կարծում որ դրանց կոնտեքստները տարբեր էլի քաղաքականությամբ զբաղվողին այլ կերպ են կալում, նա դա եղած քաղաքացուն այսպես ասած այլ։ Մենք ունենք հետևյալ իրավիճակը։ Քննչական կոմիտեն իր համար ձեռնտու ձևաչափով հրապարակել է որոշակի ուրեմն ձայնագրություններ։ Ես ոչ դրանք լսել եմ, ոչ էլ տեսել եմ։ Ես չգիտեմ դա իրականությանը համապատասխանում է, թե օրինակ AI-ի սարքացն է։ Չգիտեմ, չեմ կարող իմանալ։ Ես չգիտեմ դա Բագրատ Սրբազանն է, թե որևէ ուրիշ քաղաքացի է։ Հիմա դուք ինձ հարց եք տալի, ելնելով են կանխավարկածից, որ դա այո իսկապես ասվել է Սրբազանի կողմից, իսկապես ասվել է ինչ որ գործողություններ ենթադրաբար պլանավորելու համատեքստում։ Ես չեմ կարող այդպիսի հետևություն գալ։ Ձեր հետագա քայլերը, պարոն Մելիքյան։ Մեր հետագա քայլերը դե մեզնից չի կախված։ Ես ենթադրում եմ, որ մեզ հրավիրելու են, ես ենթադրում եմ, որ դատական նիստ է լինելու, քանի որ շատ են կարծում եմ մեկից ավել դատարաններում են, կարծում եմ դատարաններում են լինելու, հա, մի կարևոր բան ասեմ, իրավական հարց ասեմ, բոլորը ձերբակալված են 24 ժամվա ռեժիմով։ Այսինքն ոչ թե 72, այլ 24 ժամվա ռեժիմ ունեն, հավանաբար այսօր երեկոյան ենթադրում եմ պետք է արդեն դատարաններ մուտք անեն, դատարաններն էլ պետք է նշանակեն կոնկրետ դատավորներին, մեզ նյութերը տան մենք ծանոթանանք, կարողանանք
պաշտպանություն իրականացնել, ենթադրում եմ գիշերը լինելու է բավական ծանրաբեռնված բոլոր այն պաշտպանների համար, ովքեր որ ներգրավում են։ Պարոն Մելիքյան, Նիկոլ Փաշինյանը իր գրառումներով նաև փորձել է վեհափառի անունը շահարկել այս գործընթացի հետ կապված։ Հնարավոր համարում եք, որ նաև եկեղեցուն փորձեն ներքաշել այս գործընթացը։ Նախ ձերբակալված է, աննախադեպ բան է տեղի ունեցել, ձերբակալված է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու այդքան բարձր նվիրապետ։ Նման բան տեղի ունեցած չի եղել մինչև այս, երևի 30-ականներից ենքում նման բան տեղի չի ունեցել, բայց բոլորովն էլ գիտեն, որ Բագրատ Սրբազանը ինքնուրույն գործունեություն է իրականացնում եւ եկեղեցուն այս գործի հետ կապելը անգամ քննչականի հրապարակած տեղեկություններից չի։ Կաթողիկոսի օրհնությամբ է այս ամենը կատարվել։ Ուրեմն այդ մարդու հայտարարությունները հատկապես երեկվա խուլիգանական ձևակերպումից հետո ինչ որ օրգաններ ինչ որ մարդկանց ցույց տալուց հետո ես ընդհանրապես չեմ ուզում որևէ կերպ մեկնաբանել։ Նա միայն կարող եմ ասել, որ Նիկոլ Փաշինյանը անգամ իրենց կողմից հրապարակված տեղեկությունների հետ ոչ մի կապ չունեցող տվյալներ է ներկայացնում եւ իր քաղաքական նպատակներով իր ազգակիցների, ես կարծում եմ նա քաղաքական հայ չէ, նա քաղաքական ադրբեջանցի է, քաղաքական ադրբեջանցիներին իշա մեր եկեղեցին նսեմացնելու, մեր եկեղեցին գրավելու ուղղությամբ են նաեւ ուզում օգտագործել այս ակնհայտ քաղաքական հետապնդումը։ Մելիքյան, իսկ հնարավոր է այդ ձայնագրությունները փորձաքննության ենթարկվեն բարձելու համար իսկապես օրինակ Բագրատ arczepiskopos Գալստանյանը։ Չգիտեմ, չեմ կարող ասել, նորից ասեմ, ես նախ չեմ լսել, ֆիզիկապես հնարավորություն չեմ ունեցել։ Բայց կա նման փորձաքննություն, որ կարող է բարձել։ Ես նախ ուրեմն հարգելի քաղաքացիներ, ես ուզում եմ արձանագրեմ։ Ես այս վարույթով ներգրավված եմ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի Տիգրան Գալստյանի, որը գործարար է։ Նախկինում որ ԱԺ-ում էր աշխատում, այդ Չէ, ԱԺ-ում չի աշխատում։ Գործարար, հայրեն ասեր, հայ տղա։ Մարդ, որը ես կարծում եմ այդպիսի մարդկանցից եթե շատ լինեն, մենք հիմա այսօրը չենք լինի։ Ինչևէ, որը կապ ունի, հա։ որը ընդունեցել ասեց ես առնչություն ունեմ, ես հարգում եմ Բագրատ Սրբազանին, ժամանակ առ ժամանակ հանդիպում ենք, ես դա գիտեի այսպես թե այնպես։ Այսինքն դա գաղտնիք չի ոչ մեկի համար։ Այնպես չի, որ այսպես գնացել են եւ այո, խոսքը վերաբերում է նրան, որ այն մարդիկ, ովքեր որ այստեղ են, ես չեմ կարծում, որ խոսքը վերաբերվում է քաղաքացիական պայմանագրի աջակիցներին։ Դժվար թե այստեղ ձերբակալված քաղաքացիական պայմանագրի աջակիցներ լինեն։